Շնորհակալություն, Վահե Մակարյան, հրապարակ օրաթերթ. Պարոն Քոչարյան, դուք խոսեցիք կոնսոլիդացիայից, սակայն ուզում եմ նկատել, որ շատերն են փաստում եւ նկատում, որ ընդդիմությունը իր ներսում նախ կոնսոլիդացիա չունի, եւ խոսքը վերաբերում է հատկապես ձեզ եւ Սերժ Սարգսյանին եւ ձեր երկուսի թիմակիցներին, նկատվում է ականահայտ լարվածություն երկու լիդերների միջև, նաեւ նրանց թիմակիցների միջև, մասնավորապես օրինակ դուք դիմադրության շարժման օրերին այդպես էլ երկու նախագաներով միասնաբար հանդես չեկաք, մեկ հարթակում իրար հետ չկանգնեցիք, կոչ չարեցիք միանալ, և բացի այդ պարբերաբար Facebook-ում օրինակ նկատելի են, թե ինչ փոխհրաձգություններ ձեր երկու թիմակիցների միջև, ժամանակ առ ժամանակ ձեր և նրանց թիմակիցները մեղադրում են, որ թե ով բերես Նիկոլ Փաշինյանին, ով պահես Նիկոլ Փաշինյանին, ով է ամրապնդում նրա դիրքերը մինչ այս պահը. Հիմա հարցս հետևյալն է, արդյոք չեք ուզում փոխել ձեր մարտավարությունը ընդհանուր ընդդիմությանը վերաբերում, այդ թվում ձեզ, փոխել գործելավոճը, վերջապես եթե դուք չեք հեռանում ասպարեզից, ապա միասնաբար հանդես գալ ու նաև ինչու ոչ առաջարկել մեկ միասնական լիդեր, թե կուտա չլինի վարչապետի թեկնածու, որպեսզի մարդիկ էլ իմանան ի վերջո ում հետևից են գնում կամ գնում են թե չեն գնում։ Շնորհակալություն։ Ամենից երևի շատ քննարկվող նաև Facebook-յան տիրույթում քննարկվող հարցն է։ Դուք իրոք մտածում եք, թե հնարավոր է տարբեր քաղաքական միավորներ սենց միավորել այնպես, որ ներքին ինչ-որ տեղ սենց հակասություններ ընդհանրապես չլինի, Սովխոտյան հնար բան է։ Անհնար բան է։ Դա չի նշանակում, որ հնարավոր չի միավորվել։ Եվ դիմադրության շարժման ժամանակ, այո, միասին ձեր ձեռքի տված աշխատել են տարբեր կուսակցություններ։ Դա չի նշանակում, որ իրենց մեջ որոշակի տարաձայնություններ իսպար բացակայում են։ Այդպես չի լինում։ Համոզված եմ, նույն իշխանական այսպես կամ իշխանության հետ առնչվող տարբեր քաղաքական ուժեր ևս ունեն տարբերություններ։ Միգուցե ուղղակի ավելի քիչ է դուրս գալիս այսպես նեղ շրջանակից այդ տարաձայնությունները, բայց կան, և մամուլում բազմաթիվ նման օրինակներ կա, և մտածել, որ սենց բոլորին հնարավոր է սենց կաղնեցնել Սմիռնաստոիկայով, սենց նա պերով տարով ռաշիտայս այդ բանակի բանով չի լինելու, ուղղակի պետք է հասկանալ, որ այն ինչ պահանջներ դուք դնում եք, դա իրականացող պահանջ չի, բայց այո, հիմնական նպատակի համար, այո, հնարավոր է միասին լինել, այո, հնարավոր է պայքարել։ Հիմա կոնկրետ դուք ասում եք, ես եւ երրորդ նախագահն ինչի միասին մեկ հարթակում չեք կանգնել։ Որ միանգամից էլի հին, նոր, Ղարաբաղցի, Հայաստանցի թեման մեջտեղ բերենք, ինչի համար։ Վերջում մենք գիտենք, որ այդ թեման ամենից խոցելի թեմաներից է եղել մեր դեմողված, ընդդիմության դեմողված։ Այնպես է ստացվել, որ այո, երկրորդ և երրորդ նախագահ Ղարաբաղցի են։ Այնպես է ստացվել, որ մենք բանակի ձևավորման հիմքում էին կանգնած։ Այո, մեր հետ կապված է նաև Ղարաբաղի առաջի պատերազմի հաղթանակները մեր անունների հետ։ Հիմա մի կողմից մարդկանց վախեցնում են նոր պատերազմով, վախեցնում են Ղարաբաղով, հին ու նոր այսպես բաժանող թեզն են կիրառում, հիմա դուք առաջարկում ենք, որ մենք այդ թեզի կիրառման համար պատկեր տանք։ Դե հիմա մի հարցա դու այդ պատկերը, գոնե դու այդ պատկերի ձևավորմը չես մասնակցում։ Նաև այո, պատճառներից մեկը սա է։ Հետո գիտեք, ամեն մի բանի ժամանակ վերջը դու մտածում ես մի այսպես շարժումների ժամանակ, որ այո, միգուցե ձևավորվեն նաև ավելի երիտասարդ այնպիսի առաջնորդներ, որոնք ինչ-որտեղ կարող են ձեզ նաև փոխարինել։ Հիմա ինչ ասեմ, սա է, ես միայն ուրախ կլինեմ, դուք մի արտահայտություն օգտագործեցիք, դուք ասպարեզից չեք գնա, ասպարեզը սենց ընդհանրապես բնությունից, թե քաղաքականությունից։ Հիմա ինչ անենք, մենք հիմա կանք, ես կամ, ես գոյություն ունեմ,
Հիմա դատավոր Դանի Բեկյանը ինձ չի թույլ չտալիս, որ ես Հայաստանից բացակայեմ։ Հիմա ես լինելու մեջ ես ինչ մեղք ունեմ։ Հասկանում եք։ Հիմա այստեղ եմ եւ այնքան ժամանակ ինչքան ես շնչեմ, ապրեմ Հայաստանում լինեմ, այդ թեման լինելու է։ Վահե ջան, հարցազրույց չի, ասուլիս է։ Դուք ինձ հասկանում եք, այսպես է լինելու։ Ինձ օրինակ ինձ հարցն չեցած, ինչ է ինձանից վախենում։ Ինչ անեմ ես։ Գնամ մի պլաստիկ վիրահատություն անեմ, որ ինձանից չվախենան։ Ասած գիտեք, իմաստությունը մի հետարքիր ձևակերպում միգուցե փորձեմ այստեղ տալ։ Իմաստությունը երևի նա երբ ամեն ինչ դու հասկանում ես, բայց դա քո տրամադրությունը չի կցում էլ։ Հիմա սա է։ Անցանք հաջորդ հարցին, եթե դեմ չեք, պարոն նախագահ, երկիր մեդիա, այնուհետև հանրային